Armenia the Daily-ի լրատվական կայք Արաքսաս Սնղչյան հարգելի падգամավորներ կարող եք պատասխանել երկուսն էլ։ Հարցս հետեւյալն է. է Մյունխենում կայացած հանդիպման երկու երկրների նախագահների նկատունեմ Հայաստան-Ադրբեջան եւ Բերլինում կայացած արտաքին գործերի նախարարների բանակցությունների ֆոնին արդյոք կարող ենք կա, արձանագրել, որ Ադրբեջանը վերադառնում է բանակցությունների արևմտյան հարթակին, եւ այս դեպքում Գերմանիան հանդիսանում է միջնորդի դերում։ Եթե ոչ, ապա այս դեպքում կարող ենք արձանագրել, որ Հայաստանն է համաձայնվել կամ առհասարակ համաձայն, համաձայն երկկողմ բանակցությունների, իսկ Գերմանիան այս դեպքում ոչ թե միջնորդ է, այլ հարթակ այդ բանակցությունների համար։ Շնորհակալություն ինչը մենք պետք է ողջունենք Ադրբեջան-Հայաստան բանակցությունների զেվաչապի վերականգնումը որպես այդ մասին եւ սա չափազանց կարեւոր է հետագա գործընթացները ցավալելու համար հանդիպումները շարունակում են եւ դա շատ դրական նշան է։ Շկան։ Ինձ թվում է եթե կարելի է ամեն դեպքում որ ուղությունն է ꙋվելի ճիշտ կամ գուցե հոգի հարազատ համարում իվեր չում ենք եր, այսինքն երկ խոսում ենք թե միջնորդի միջոցով բանակցում ըլի գործընկերներ մենք արձնավ տենք համարում բոլոր այն հարթակները որտեղ որ ուրեմն կհարգվեն եւ կպաշտպանվեն արձնագրված սկզբունքները եւ այս իմաստով գրանադայով տեղ ունեցած հանդիպման ընթացքում այերկրները այդ թվում Գերմանիան, որին որ դորը ես հատակում եք։ Ստորագրել է փաստաթղթի տակ, որտեղ ուրեմն արձանագրվել են այդ սկզբունքները, եւ բնականաբար մենք ողջունում ենք ցանկացած հարթակ, որտեղ այդ սկզբունքները հարգվում են եւ մենք արժունավ ենք համարում այդ բանակցությունները եւ ինչպես գործընկերս նշեց, ողջունում ենք ցանկացած ձեվաչափի ուրեմն քննարկումները, որոնք տանում են դեպի խաղաղության մեր տարածաշրջանում։ Ազատությանը ցանկ խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Հարությունյան, երեք վարչապետի գլխավորությամբ ձեր կուսակցությունը քննարկել է եվրոպական կուսակցությունների գաղափարախոսությունները, սա ինչ է նշանակում, ինչ նպատակով է սարվում, նպատակ ունի՞ կառաջիկայում կա որևէ կուսակցան անդամակցել, ինչի համար է եւ հաջորդ հարցս հետո կտա նախ ասեմ որ մենք յուրաքանչյուր 5-7 օր մեր ուսակցության գրասենյակում ունենում ենք ուսակցության նախաձեռնող խմբի հանդիպումներ որտեղ քննարկում ենք ամենա տարբեր օրակարգային հարցերը կապված թե քուսակցության զարգացման թե առասարակ մեր քուսակցության դերև նշանակության հետ Հայաստանի Հանրապետությունը որտեղ որպես առաջնորդ թիմ։ Այդ համատեքստում բնականաբար մենք նաև կհնարվում ենք մեր համագործակցությունները համաշխարհային տարբեր քուսակցական միավորների հետ, որ որոնց հետ ունենք գաղափարական ընդհանրություններ։ Եվ քանի որ ըստեության բոլորի համար parza եւ մենք էլ ոչ մի կանգամ հայտարել ենք մեր հ պատրաստակամություն եւ ցանկությունը համագործակցելու եվրոպական քաղաքական ընտանիքի անդամների հետ։ Բնական է համարում քննարկումները, ուրեմն եվրոպական քաղաքական կուսակցությունների միավորումների վերաբերյալ, որտեși մեր կուսակցականներ եւ բոլորս հստակ պատկերացումներ ունենանք եվրոպական կուսակցությունների գաղափարախոսությունների, մեր ընդհանրությունների եւ համագործակցության հնարավորությունների մասին այս կոնտեքստում է եղել այդ քննարկումները եւ հնարավոր է անթամակցություն որովեւե եվրոպական չեմ բացառում չեմ բացառում ես էլ բավական երկար ժամանակ արդեն մոտ 5 տարի է ես եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեյաժում մասնակցում եմ տարբեր քաղաքական խմբերի ձևաչափով քննարկումներին մասնարապես մեր պատվիրակության մի մասը թե դիմադիր թե դիմադիր ընդգրկված եվրոպական ժողովրդական կուսակցության բարգավաճ քաղաքական խմբում օրինակ հայաստանի հեղափոխական դաշնակցությունը սոցիալիստների խմբում է եւ սոցիալիստների համաեվրոպական այդ ցուցակցական շարժման մաս է կազմում ռուսավոր հայաստանը ելել է ալդեյը այսինքն ժողովարների եւ լիբերալների հալյանսի մաս բարգավաճ հայաստան կուսակցությունը մաս է կազմում կոնսերվատիվների խմբի այսինքն սա ինչ որ քննարկում չէ որը ան նախade բնույթ է կտրում։ Սա քննարկում են, որը ինչ որտեղ նույնիսկ ուշացած է։ Մենք բավականին երկար ժամանակ քննարկել ենք այս հարցը, շարունակում են քննարկումները եւ ակտիվ աշխատանք են կիրականացնում այս ուղղությամբ։ Ուհ։ Եվ՝ մյուս հարցը, տղա բան հովանեսյան, երեք ազգային ժողովի նախագահը հայտարարեց, որ Հայաստանը պետք է մտածի Եմը տեխնաձու անդամ դառնալու հնարավորության մասին։ Այս հարցը երեք դուք քննարկել եք եւ ընդհանրապես կան քննարկումներ սրաշուրջ հաշվի առնելով նաեւ ազգային ժողովի նախ այս հայտարարության, ասինքն Վարչապետի մակարդակով նույնպես խոսվում է սրան հնարաշեշտության մասին, որ Հայաստանը առաջիկայում պետք է ամեն ինչ անի կամ մտածի դառնալ ԵՄ տեխնացու անդամ։ Շնորհակալություն։ Եվրոխորհրդարանում Վարչապետի հայտնել ելույթում Վարչապետը հստակ արձանագրեց, որ Հայաստանի հանրապետությունը պատրաստ է այնքան մոտենալ ევրոմիությանը, որքան որ ევրոմիությունը պատրաստ։ Եվ պարոն Սիմոնյանի խոսքը այս համատեքստում է եղել։ Մաստով, եվ ահա իմաստով ես եւս մեկ անգամ պետք է արձանագրեմ, որ այո, մենք պատրաստ ենք լավելի ճերմ հարաբերությունների եւ արդյունավետ հարաբերություններ ունենալ Եվրամիության հետ, հաշվի առնելով նոր տնտեսական շուկաների առրաշխությունը, հաշվի առնելով մեր քաղաքակրթական զարգացման ուղությունը, մեր քաղաքական զարգացման ուղությունը, հաշվի առնելով Հայաստանի անরাপետությունում ժողովրդավարության կայունացումը հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այսօր նաև Հայաստանի հանրապետության ուրեմն ճամանների անվտանգության, երաշխավորության իմաստով շատ կարևոր նշանակություն ունեն եվրամիության դիտորդական առաքելությունը, որոնց տեղակայումից հետո էականորեն դինամիկան փոխվել է Հայաստանի հանրապետության ճամաններին։ Եվ այս կոնտեքստում է եղել պարոն Սիմոնյանի խոսքը եւ menk-ըլ ոչ մեկ անգամ արձանագրել ենք մեր պատրաստակամությունը եւ նաեւ ըստեյության հողի վրա այլ դուք տեսնում եք հարաբերությունների մակարդակը մերձեցումը հայաստանի հանրապետության եւ եվրամիության անդամ երկների միջեվ։ Շնորհակալ եմ դիտարկում եմ դիտարկում է այս բahin հայաստանը ապագայում առաջիկայում եմը տեխնաձու անդամ դառնալու հնարավորությունը։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին այն կոնտեքստում, որ կոնտեքստում որ խոսել է վարչապետը, խոսել ենք մենք ոլորսս հայաստան եվրամիության հարաբերությունների կոնտեքստում։ Թե ինչ օրակարգեր կլինեն առաջիկայում, առաջիկայում այդ օրակարգերի վերաբերյալ ցանկ կիմանակ ինստիտուցիոնալ եղանակով, երբ որ դրանց վերաբերյալ կլինեն համապատասխան գրում եմ, որ այո, մեր ուրեմն քաղաքականության մեր օրակարգում է բնականաբար եվրամիության անդամ երկրների հետ ել ավելի ծերթ հարաբերություններ ունենալ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Խնդրում եմ, պարոն Վարդեն, դուք ասել եք։ Եթե ցույց տակ ավելացնեմ հետեւյալը, առնվազն Հայաստանի 4 համանալակից պետություններից 2-ը ԵՄ-ի անդամակցության թեկնածու են։ Եվ սա իհարկե որոշակի առումով տեղափոխում է նաև այս անթամակության աշխարհագրական սահմանները դեպի Հայաստանի Հանրապետության եւ ինտեգրացիոն միավորման մասնակցելու իր հանրապետության ինքնիշան իրաունքն է իսկ որույցը մեկը չի բացարի որ տնտեսական ինտեգրացիայի առումով եվրոպական միության օրինակը լավագույն օրինակներից մեկն է հետո ոչ ամենալավագույնն է, է Նարեկ Գիրակ